Միավորը հանելով եկավ ընկավ իր տեղը, նորմալ է։ Հեծը մեր պետության հավասար ռեյտինգային միավոր ունես, բա ինչ է, առողջ է։ Ստացվում է, որ բոլորը, ստացվում է, որ աշխատավարձ եք ստանում Սամվել Կարապետյանի 5 միլիոն 200 հազար Կասեք, չեք ամաչում ընդհանրապես։ Ես թե ինչքան աշխատավարձ եմ ստանում, դա իմ անձնական Ժորժ ջան, խնդրում եմ մի անջատեք։ Մարդիկ իմանում են, թե հոսանքազրկում ունենք, բայց հոսանքազրկում չունենք, 30%-ով հոսանքազրկումների վիճակագրությունը նվազել է մեր երկրում այլևս։ Բայց ինչ եք արել, պարոն Պետրոսյան, ինչով էր դա պայմանավորված, որ նվազել է։ Ասեմ, մենք վերածինել ենք մի շարք ենթականներ, տեխնիկական խնդիրներ ենք վերացրել եւ նաեւ հերթապահություն ենք պատշաճ իրականացնում։ Ձեր հարցին կպատասխանեմ, սիրում։ Ասեմ ձեզ, թե ինչքան է իմ աշխատավարձը, ես պաշտոնատար հայտարարատու անձ եմ, իմ հայտարարագրում կտեսնեք անշուշտ, բայց ես ձեր հարցին ի պատասխան կարող եմ ասել, ես եւ իմ նշանակած թիմը կամովին հրաժարվել ենք այն միլիոնավոր ու տասնյակ միլիոնավոր դրամ պարգևավճարներից, որոնք ստացել են այս որոշումը վիճարկող եւ ազատված պաշտոնյաները։ Այդ հարցերը մի անգամ ինչի՞ չեք իրանց ուղղում, որ մենակ ինձ եք ուղղում։ Սամվել Կարապետյանի հաշվին 5 միլիոն 200 հազար չեք Այդքան չի վստահաբար։ Լավ, բայց Անձնական հարցեր, եկեք անձնական։ Իմ իրավունքն է չպատասխանել ձեր այդ հարցին, հաջորդ հարցը։ Չեք ամաչում, ասում եք, չեք ամաչում, չեք ամաչում, ասում եք իր հաշվին սնվում եք։ Ժորժ, բա 4 հոգի զուգահեռ հարց եք տալ, ես բոլոր այդ հարցերը չեմ կարող Մարդիկ այդքան փող են վերցնում, վարկում են առնում, դուք ամեն ամիս եք այդքան վճարում։ Սամվել Կարապետյանի հաշվին դուք այդ աշխատավարձը ստանում եք միլիոնները։ Ասում եմ, չեք ամաչում ստեղծված այս գործընթացի համար։ Բարոյական է իմ հարցը, հասկանում եք, դուք իրավական Դուք հիմա բարոյական քարոզ եք կարդալ այս գործընթացում ինձ։ Բացի այդ, ներողություն։ Ես պարոն Կարապետյանին, ես պարոն Կարապետյանի, Կարապետյանների ընտանիքի համար բավականին մեծ շնորհակալ գործ եմ արել այս 3 ամիսներին, 3.5 հարյուր։